Ուրեմն սա Աղաքարյան դատավորն է, որ ասում է, որ ուշադիր նայեք, որ բանը, ես իրան մեղադրել եմ, ինքը կոռումպացված է, ես ասում եմ, էս էլ ուշադիր նայեք, ուրեմն էս դալիճից դուրս է գալիս, էս, հա՞։ Ինչ որոշում, հա, բացակի։ Էս դալիճից դուրս չեն գալիս վախից, դուրս չի գալիս Գյումրու 32 դպրոցի նախկին տնօրեն կոռումպացվածը, կոռումպացվածը վախից դուրս չի գալիս, մարդ, որը տարիֆիկացիոն կեղծիքներ է արել, դե դուրս է, վերջացրեք, վերջացել է, դուրս արեք դալիճից, ինչից եք վախենում, տարիֆիկացիոն կեղծիքների հեղինակ, երկու բյուջե պահած, մի շարք իրավախախտումներ արած, տարի ու կես ապօրինի պաշտոնավարած, 18 միլիոն դպրոցից գողացած կորած, դպրոցի դուռ ու լուսամուտը գողացած, նույն ամուսնուն նշանակել է տնտեսվար, какой-нибудь Նոնա Հովսեփյանին, որը Շիրակի մարզպետարանի ֆինանսական վարչության արտոյի կնիկն է, լևի տվել է դասխեկ։ Այ մի վախենում է, տեսեք, դալիճից դուրս գալ, վախենում է, ռիսկ չունի դուրս գալ։ Դրանից հետո, հա, դրանից հետո դուրս է եկել բանը։ Նիստը ավարտվել է, դուք կարող Նիստը, ուրեմն ավարտվել է, վախենում է։ Նիստից են Դա վախենում է, դուրս գա, պա է մտած, Ոչ իրավաչափ որոշում է կայացրել դատավորը, դատական նիստից հեռացրել։ Պա է մտած։ Նայեք սրա ֆասոնին, դպրոցը կեղեքած, երկու տարիֆիկացիոն բյուջե ունեցող, ամուսնուն ապօրինի նշանակած ու բանը, տնտեսվար, ահա, այդպես փախի, փախի, սաղ կյանքդ փախել ես, սրա դպրոցի տարածքում, ուրեմն, դպրոցի երեխա, նայեք, ժողովուրդ, վախից շուրջի կար, Ղումաշյան Գևորի պայած կադրն է, Կարապետյան Հրայրիկի պայած կադրն է, տարի ու կես ապօրինի պաշտոնավարած, 18 միլիոն լապած, տարիֆիկացիոն կեղծիքներ արած, երկու բյուջե պահած, քրեական հանցագործ, քրեական հոդվածներով, դա խոշոր չափերի վնաս հասցրած, Ժաննա Անդրեասյանին խաբած, լես խուլիգանկին նայեք, հերը շլիֆովալնին լապել է, Գագիկ Խաչատրյանի հովանավորությամբ տնօրեն դարձած, էս խուլիգանկա ես դու, խուլիգանկան մեղմ է ասած քեզ համար, Օսիպյան Սուսանին դասերի հաշվին դպրոց ուղարկած, բանը, դպրոցից փախցրած, հաղ հավաքող, ֆոնդի փող հավաքող, երեխեքից բուֆետի, այդպես կփախնես, սրիկա, իսկ դու, Աղաքարյան, պատասխան ես տալու, այդքան բան։ Էս է, տեսակ ֆասոնը։ Ի Ալեքսը ուր է, Ալեքսը ինձ նայի։ Տեսեք, ուս մյուս օր քու գործդ ինձ կգնի, ես է կասեմ, մեր գործն ենք անում։ Ընդամենը ռադիոյի հաղորդավար ես եղել ժամանակին, էդ եք եղել։